Վերջապես դու լույս աշխարհ եկար, դա աննկարագրելի զգացողություն էր, բառեր չեմ գտնում։ Մեր հանդիպման հենց առաջին վայրկյաններին դու գտար քո լավագույն սնունդն ու սկսեցիր կուրս կուտել։ Այնքան էի երազել այդ տեսարանի մասին, մենք արեցինք դա։ Առաջին մի քանի կերակրումներից հետո, երբ մայրիկին թվում է, թե բոլոր դժվարությունները հաղթահարված են, հաճախ իհայտ են գալիս պտուկների ճաքեր, որոնք անփորձ մայրիկին ստիպում են մտահոգվել, տխրել, հուսահատվել, իսկ երբեմն նույնիսկ հրաժարվել փոքրիկին կրծքով կերակրելուց։ Պտուկների վնասվածքների հիմնական պատճառը փոքրիկին սխալ դիրքով կերակրելն է։ Բուժաշխատողների օգնությամբ դուք կարող եք խուսափել ճաքերից կամ գոնե հեշտությամբ հաղթահարել դրանք։ Երբ որ երեխան խորը բռնում է պտուկը, ինքը ավելի ուժով է քաշում եւ ամբողջությամբ դատարկում է կուրծքը։ Այդ դեպքում ոչ մի տեսակի բարդություններ չեն առաջանում, իսկ եթե երեխան հիմնականում, ասենք, կուրծքը բռնում է շատ մակերեսորեն, պտուկը բռնում է ծայրից, այդ դեպքում պտուկը օգտագործում է ծծակի տեղ եւ ամբողջությամբ չի դատարկում կրծքակեղծերը, այդ պատճառով առաջանում են բարդություններ։ Հիմնականում կրծքակեղծերի կոշտացումներ, որը վերածվում է մաստիտի, դա չկանխելու դեպքում առաջանում են հիմնականում թարախակոյտեր, որոնք որ բուժելը շատ-շատ ավելի բարդ է։ Երբ երեխան սխալ է բռնում կուրծքը, այդ ժամանակ բավականին կաթ չի ստանում, կաթն արտադրությունը մայրերի մոտ դանդաղում է եւ կարող է գնալով նաեւ դադարել կաթն արտադրությունը, եթե անընդհատ կրծքակեղծերը չեն աշխատում։ Եթե ուզում եք, որ երեխան ճիշտ եւ արդյունավետ ծծի, այդ դեպքում պարտադիր պետք է ճիշտ դիրքին տիրապետել։ Սխալ կերակրման արդյունքում սկզբնական շրջանում դուք կերակրելիս թեթև տհաճություն կզգաք, որն աստիճանաբար կսրվի, իսկ 1-2 օր հետո կերակրելու պահին կսպասեք ատամները սեղմած։ Եթե այս շրջանում փորձեք ավելի ուշուշ կերակրել, կրկնապտուկներ կրել, առանց բժշկի նշանակման տարբեր քսուկներ օգտագործել կամ հաճախակի կրծքերը լվանալ օճառով, ապա ավելի կբարդացնեք իրավիճակը։ Կուրսկա հաճախակի լվանալը հեռացնում է մաշկն օծող ճարպի պաշտպանական շերտն ու նպաստում ճաքերի առաջացմանն ու խորացմանը։ Ճաքերի դեմ պայքարի լավագույն տարբերակը կերակրման սխալ դիրքի շտկումն է։ Կերակրումից հետո կարելի է պտուկներին մի փոքր կթած կաթ քսել։ Այն մանրեասպան հատկություն ունի, փափկեցնում է մաշկը եւ նպաստում վերքերի արագ լավացմանը։ Երբեմն պտուկների վնասման եւ ճաքագոյացման պատճառ է դառնում սնկային վարակը։ Նման դեպքերում դիրքը շտկելը գրեթե չի մեղմում ցավը, այն շատ ուժեղ է, կարծես ասեղներով ծակեն կուրսքը։ Եվ ի տարբերություն սխալ դիրքի հետ կապված ճաքի, երբ կերակրումը սկսելուց մի քանի րոպե անց ցավը մեղմանում է, իսկ դիրքը շտկելու դեպքում արագ անցնում է, սնկային ճաքի դեպքում ցավը շարունակվում է ամբողջ կերակրման ընթացքում։ Երեխայի բերանում էլ սովորաբար կաթնախտ է լինում։ Եթե կերակրման դիրքը շտկելուց հետո ճաքերը չեն վերանում եւ երեխայի բերանում առկա է կաթնախտ, ամենայն հավանականությամբ առկա է սնկային ախտահարում։ Այս դեպքում անհրաժեշտ է դիմել բժշկին։ Հնարավոր է բուժում նշանակվի եւ մորը եւ երեխային։ Բուժումը պետք է իրականացնել միաժամանակ, քանի որ հնարավոր է կրկնավարակում մորից երեխային կամ երեխայից մորը։ Եթե երեխան կրծքի կաթին զուգահեռ կերակրվում է նաև շշով կամ օգտագործում է ծծակ, ապա այս դեպքում անհրաժեշտ է հրաժարվել շշից, կրկնապտուկներից կամ ծծակից։ Մասնագետները փաստում են, որ պտուկների վնասվածքների պատճառ կարող է դառնալ նաև երեխայի լեզվի կարճ սանձիկը։ Երեխան չի կարողանում լեզուն դուրս բերել եւ կուրծքն արդյունավետ ծծել։ Բժիշկը նախ կօգնի ձեզ տարբեր դիրքերում կերակրել երեխային։ Երբեմն, սակայն, արատը վիրաբուժական ճանապարհով շտկելու անհրաժեշտություն է առաջանում։ Կրծքով կերակրման դժվարություններ կարող են առաջանալ տափակ կամ այսպես կոչված ներընկած պտուկների, ինչպես նաև երկար պտուկների դեպքում։ Տափակ կամ ներընկած պտուկները ուղղվում են հղիության կամ հեծննդյան առաջին օրերի ընթացքում։ Երբեմն օգնում է երեխային տարբեր դիրքերով կերակրելը, օրինակ ֆուտբոլի գնդակի, ինչպես նաև պտուկների դուրս ձգելը մեծ ներարկիչի կամ կթիչի օգնությամբ։ Պտուկների եւ կրծքագեղձերի հետ կապված տարբեր խնդիրների դեպքում պետք է անհապաղ դիմել բժշկի օգնությանը։ Կրծքով կերակրման ընթացքում ծագող մեծ կամ փոքր խնդիրների դեպքում կերակրումը դադարեցնելը վատագույն որոշում է, որը ոչ միայն չի լուծի առկա խնդիրն, այլև կբերի նորերը՝ կաթի խցանումներ, կոշտուկներ եւ այլն։
Խնդիրներն ու բարդությունները հնարավոր է կանխարգելել և ճարպկորեն շրջանցել միայն իրազեկ ու տեղեկացված լինելու դեպքում։